Վահե Մարգարյան. Me down, step in my face, slander my name all over the place. But do anything what I wanted to do. But oh, I lay on their shoes, and don't you step on my blue sweat shoes. But who can do anything but let you hold my blue sweat shoes? Rock it! But who can do anything but that the old mama lose the truth? But it's much for the money, do for the show. Pretty girl ready now, go, go, go. But don't you step on my blue sweat shoes. But who can do anything but take the old my blue sweat shoes? Rockies! Blue sweat shoes. Blue sweat shoes. Yeah. Blue sweat shoes, baby. Blue sweat shoes. But who can do anything but take the old my blue sweat shoes? Այսպես է նոր Վահենք մենք տեսնում այսօր, ես ես դուրս են գալիս կերպարից, շնորհակալություն, երբ ծափահարություններ հնչեցին, հասկանանք նույնքան չեն են արդյոք դարձիքները, որովհետև այսօր տարբերվում է օրը իր ջերմությամբ, դարիք. Իսկապես, մեծ տաժանագրություն է այս մանրակայմիչոր վատ բան ասել, բայց ես թվում է քեզ մոտ դա կստացվի, դու կարող ես. Չէ, հիմա ավետ շատ աշկես ընգրում հիմա Անդրեին պաշտպանելով դու։ Բացարձակ, ես պաշտպանում եմ թույլ կողմը։ Հավատա անթերի ելույթներ մենք շատ քիչ ենք ունեցել, հանրապես չկա անթերի։ Մանրամատ պատմության ընթացքում անթերի ելույթները գնալով պակասում են իմ խմբից։ Գալջան, անթերի էր մի կադոն են է դուրս եկավ, հավատա։ Այո, Անդրեին դզեցնել։ Բայջան, ապրես, գիտես ինչի համար, որտև ես երկը, ես են երկը չի, որ ուղակի վոկալային տվյալներ ապահանջում, ես կատարողական երկ չի այդքան, ինչքան որ ունեցել ես դու մինչև այս, եվ փայլուն ես դուրս եկե տակից, ես են երկներ, որ դու պետք է ցույց տայր, խաղայր, երաժիշները էներգիա պետք է տային քեզ, դու վերսներ փոխանցեր մեզ, մի խոսքով քո դերը որպես վոկալիստ չէր, այլ որպես, կարելի ասել, էներգիա փոխանցող մեդիում, դու շատ լավ մեդիում էր, շատ լավ կատարեցիր ամեն ինչ ու այդ էներգիան մեզ փոխանցեցիր, կարող էր ավելի տայր ու քիչ չէր լինի, սա այդ երգներ, որ շատ մեծ էր իր տեղը, ապրես. Շնորհակալություն, Գարիկ, գիտես, այնքան լավ ժամանակ ես ելույթ ունեցել, երբ Ժաննան արդեն ելույթ է ունեցել, Էմին հանգիստ է հիմա, կարող է արտահայտվել, չէ Էմի? Ինչ վերաբերվում է Վահեին, ես միշտ շատ դրական եմ, որովհետև ինքն իրենով հենց դրական անձնավորություն է և դա այդ ամենը փոխանցվում է ելույթների միջոցով, Վահե, իմ շատ սիրելի Վահե, ապրես դու, շատ լավ ելույթ ունեցար, շատ լավ. Շնորհակալություն, Էմի, մայրաբար, մայրաբարո դիմեցի իսկապես Վահեին, շնորհակալություն, գոր. Վահեն այսօր կապույտ զամշե կոշիկներով երգեց կապույտ զամշե կոշիկների երգը։ Ատլաս է, բայց այդ ենք զամշե երում, հա։ Ատլաս
Ինձ թվում է, որ հագուստով իհարկե Էմի թիմին ավելի մոտիկ էր։ Մի դերցակ է ձեր մոտ աշխատը, ինձ թվում է։ Էներգետիկայով ես կայֆ ստացա այդ ամենից։ Ուզում եմ ասեմ Վահեին, որ Լաս Վեգասում արդեն տասնյակ տարիներ շարունակ ամեն տարի Elvis Presley ծննդյան օրը մեծ մրցույթ կազմակերպում Elvis Presley-ի երկուրակների նմանակների ներողություն, եւ ինձ թվում է, որ դու մի քիչ որ գերանաս, մի քիչ եւ մի քիչ փորձես շարժումն այդ վրա աշխատես, կարող ես գնալ եւ մասնակցել, որովհետեւ երկելու տեսակետից եւ էներգետիկայի տեսակետից ամեն ինչ նորմալ է, ապրես։ Շնորհակալություն։ Վահե, ո՞նց ես։ Ուզում ես լսել Անդրեին։ Լսենք։ Շնորհակալ եմ բարի կարծիքներիդ համար, իսկապես անսպասելի էր, բայց շնորհակալ եմ անչափ։ Ես իզոտ Վահեի համար։ Իսկապես շատ շնորհակալ եմ։ Հասկանում եմ, թե ինչպես այսպես սրտիցդ հանեցիր եւ տվեցիր։ Մենք շնորհակալ ենք բոլորին, որովհետեւ ընդհանրապես բոլոր մասնակիցները մեր սրտի մասնակիցներն են, քանի որ 6-7 ամիս մենք ինքներս միասին ենք ընտրել արդար ձևով եւ մենք հասել ենք 6-րդ գալա ամիս։ Բայց յուրաքանչյուր թիմային աշխատանքին վերջ չկա։ Թիմային աշխատանքում, որտեղ սիրտ ես դնում, հոգի ես դնում, միտք ես դնում, անքուն գիշերներ եւ ամեն ինչ, եւ ստանում ես նման արդյունք, ինչպիսին որ Վահեի արդյունքներ հենց այս պայն այս բեմում ապրես։ Գոհ եք նամարում։ Շնորհակալություն։ Այ հիմա կարող ես արտահայտել։ Այն առաջորդանից, որ եկել եմ, X-Factor ուզեցել եմ երկեմ Elvis, ու ինքը իմ ամենասիրելի երգիչն է եղել մոտավորապես մի 10 տարեկանից, ու այսօր ես հասա իմ ամենամեծ երազանքին, ամեն ինչի համար շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Վահե, Վահե, այսօրվա ելույթը կայֆ փոխանցեց Գորգ Լումովին, մի կոտրեք Գորի կայֆը այս նախագծում, քվեարկեք Վահեի օգտին 05 համարի ներքո, 05 Վահեի։